Կորաշկն ամենօր ուղերձների շարք՝ մի թակնվիր։ Այսօր մենք նոր շարք ենք սկսում, որը կկրում է Դարձիր երկնքի արքայության դեսպանը անվանումը։ Առաջիկա 7 օրերի ընթացքում ուզում եմ քեզ հետ կիսվել 7 հիմնարար ճշմարտություններով, որոնք կոգնեն քեզ երկնքի արքայության դեսպանը, դեսպանը դառնալու հարցում, ինչն անկասկած Տերաստու հանձնարարականն է իր յուրական ջուր հավատարիմ զավակին։ Սիրելի բարեկամ, հաճախ կարող ենք լսել, թե ինչպես են մարդիկ դժվարանում խոսել հավատքի մասին։ Նրանք ասում են. «Ես չեմ կարողանում իմ շրջապատի մարդկանց հետ խոսել Տեր Հիսուսի մասին»։ Չգիտեմ, թե ինչպես այդ թեման բարձրաձայնել, որբիսի մարդն անհարմար չզգա իրեն կամ չճնշվի հոգևոր թեմաներով զրույցներից։ Բայց ես ուզում եմ պատմել ավետարանի մասին։ Ես աղոթում եմ դրա համար, ինչ կարող եմ անել նման իրավիճակներում։ Ինձ ցանոթ է այս զգացողությունը։ Շատ անգամ ինձեմ նույնը զգացել, բայց naev հասկացել եմ, որ մարդկանց անրաժեշտ է այն, ինչը ես ունեմ եւ ինչը գիտեմ, որ իրական է, եւ շատ ավելին ես պետք է մարդկանց պատմեմ այն բրկջի մասին, ով փնտրել ու գտել է ինձ։ Ինձ համար հստակ ու պարզ է, որ աստուն ճանաչելու ին պատմությունը կարող է օգնել մարդկանց։ Աստծո ամարտ քան ու սիրելի զավակ, որդորում եմ քեզ, որպիսի ընդունես այն ողնությունները, որ գալիս են ապաշխարության եւ Աստու զավակը դառնալու հետ միասին։ Ումեին ուղված Տեր Հիսուսի խոսքերը, երբ նա ասաց. «Դուք եք աշխարհի լույսը»։ Տես Մատթեոսի ավետարան 5-րդ գլուխ 14-րդ խոսք։ Այս խոսքերն ուղված էին նրա աշակերտերին։ Եվ եթե դու ել նրա աշակերտն ես ու որոշել ես հետևել նրան, ապա քո գտած غانձը չպետք է միայն քեզ համար propertyPath է, քեզ հանձնարարված է այդ غانձը բաժնեցել նաև քո շրջապատի մարդկանց հետ։ Անիմաստ կլինի, եթե ինչ որ մեկը լուսամփոպը միացնի եւ անմիջապես թաքցնի այն։ Աս ծու զավակը ով ճի լուսավորում իր շրջապատի մարդկանց վախի amaç գոտության ամոթի կամ պարզապես այն պատճառով որ տեղյակ չի իր ներսում արկա լուիսի մասին նման է այդ լուսամփոփին լավ լույս է տալիս նորմալ վիճակում է բայց ծածկված է եւ մյուսներին լուսավորելու ներուժը մնում է ներսում ու ոչ մեկին օգուտ չի տալիս Եշիր, որ դու կարող ես լուսավորել քո շրջապատի մարդկանց միայն այն ժամանակ, երբ Տեր Հիսուսի ներկայության զորությունն ես գրում քո ներսում։ Դու կարող ես լուսավորել քո սրբության, հավատարմության, სიro, կարեկցանքի, ինչպես նաև ներփանակության, կազմակերպչական հմտությունների, քո ուրախության, քո տանեկան կյանքի, թիմային աշխատանքի եւ անգամ կյանքի դժվարությունների միջոցով։ Լինի դավիթ կամ հիվանդություն, երբ մարդիկ տեսնեն դրանք հաղթարելու ընթացքում, կո աստվածա ճաշտ ու աստվածա վախ վարկագծի դրսևորումները։ Տեր Աստված է այս ամենը կո կյանքի համար պատրաստել, նա հատուկ նպատակով է կես տվել իր ճշմարիտ լույսը, որ լուսավորում է ամեն մարդու, որ աշխարհ ե գալիս։ Տես Հովանեսի Ավետարան առաջին գլխի 9-րդ խոսքը։ Տեր Հիսուսի ներկայությունը կոկյանքում նման է մի փարոսի մթության մեջ, որը քո շրջապատի մոլորված նավերին ապահով կերպով առաջնորդում է դեպի իրենց կյանքի խաղաղության եւ ուրախության նավահանգիստները։ Ինչ որոշում ես կայացնելու այսօր, արդյոք քո կյանքի վկայությամբ լուսավորելու ես ֆրկություն փնտրող մարդկանց հիշիր որ աստված հավատում է որ դու կարող ես իր ուրախությունը մարդկանց այդ բաժնեցել որբիսի նրանք են հավատան աստծուն ով վկայության շնորհիվ աստված ուզում է որ դու իր արքայության դեսպանը դառնաս այս երկրի վրա նա հավատում է քո կարողությանը տարա ծիր նրա լուիսը հիշիր որ դու աստծու հրաշքն ես եւ աստված սիրում է քեզ շնորհակալեմ որ դու գաս սիրով եւ աղոթքով اور من